Հաջորդ երբ դի ուրեմն հրավիրեմ մեր նորեն բորդի անդամ դոկտոր Երվան Զորյանը, որ ներգայացնե մեր վերջին էլեկտրոնիկ քիրքը, որը լույս պիտի տեսնե արդեն քանի մը օրվա ընթացքին։ Շարեմ։ Այս բրդիտ, շանգայան ձերոսկել համար, ինչպես բոլորից ճանաչում եմ, այգական վերջին համալսարանը իր ներգայացնե տեսակավոր մուլտիմեդիա ռեսուրսներ, որի մեջ ունի քիրքեր, դասընթացքներ, խմբային, անհատական և այլն։ Այսօր գնենք հատուկ պամը, որ հայկական պայության միջազգային հայոց 10 ամյակի նվիրված է էլեկտրոնիկ քիրքը, որը մեր ներգայացնի է երկու հատորներ, որ նախապես տարածված էին թուղթի քիրքով, հին դասական ձևով, այսօր մուլտիմեդիա ձևով է տեսնականում, և պիտի տոկալ գրնակ ադոր արիչ ունենալ ստանալ։ Առաջ պիտի մեկ ռոբերոց գարջ ֆիլմը տեսնականում, ասին հետո պիտի շում հատրածածեց։ Հայկան պարձտավանկակն է, որ հատարագեցին։ Երկրորդ իբուկը Երևանի մասին է, Երևանի մասին կիտ Երևանի կաղաքապետարան հետ միասին աշխատեցան և հատարագեցին։ Հիմա երորդ է, որ դեսնանք։ Երորդը մենք իրկչե երկու հատորով Հունը 2006-ին լույս տեսավ հայրամյակի արդիկով և բանս հետարյանի կաղապարով որ ասիրում կերկեր պատաստվեցան երկու ձանոտ պատմապաններ ուղոմ են Եվրոպայի են, մեկը Վրանսայի են և մեկը Գերմանիայի են, Ռեմոն Գևորգյանը և Վահեն Դաշյանը։ Այս քիրքերը անշուշտ սահմանափակ էին, քանի որ թուղթով դրված էին և ամեն հասանելի չէին, ինչպես տեսական օրիորդը պլատանի մեջ դժվարություն էր գտնելու։ Բայց այս օրը ինտերնետի վրա գլա այս քիրքը, ամենամարդու հասանելի գլա և ամենամարդու գոհնի։ Այս քիրքերը շիրատեղ որ հայկական պարտության տանավարության մասին է մեր միության, բայց մեծ բյուրքի վերջին 100 տարվա պատմությունը ընդգրկել մեջ է։ Հայկական անձանց են բոլոր հանքրվաններ են մեծ բյուրքի, ուրեմն իսկական իր դրվածը մեր պատմությունն է սպիտի աշխատ։ Եվ ասում է, չէ առաջին քիրքի մեջ դեսան, ինչպես կա հիմնվածորեն սկսյալ, մեր միության պատմությունի ինչպես կսածենք մեր քյուրերով հասնին, պամբորներով հասնին, օգտագալվելա, անգևեր չգիրկան ծիալասպանություն, ծիալասպանություն ինչպես ուսկուկան, նոր սպյուրկի ինչպես կգազմովի, սովետական միությունը և սպյուրկի հարաբերությունները, այս բոլորը մեջ չեն գանցնին և բոլոր գուդան ոչ թե միայն տեքստով, ինչպես տեսնակ չունի, տեքստով, ձայնով, ֆիլմով, թայմլայներով և այլ։ Թայմլայները այսպես են, դարբեր հանգրվաններում կարևոր արիտները
նկարներով շատ հարուստ է, նկարներով եւ ֆիլմերով, մեծ արխիվ ունի նկարներով եւ ֆիլմերով։ Գիտեսնակը դինասոն կար, ինչպես շարժուն կար դեսնելի բանն օգտագործած են ներգայացնելու համար մեր միջամարտությունը։ Երկրորդ քիրքը նմանապես երկրորդ հադորոս են, կամ միասին մեկ քիրքն են։ Երկրորդ հադորը ներգայացնի հաջորդ համակարգը 41-ին սկսյալ, ինչպես միջուն կարգանցնի միացյալ նահանգներ, գետրոնը, բայց շարժանի գործել ամեն կողմ, շարժանի գործել Շնայբերքի մեջ, և Եվրոպայի մեջ, և հարավային Հուսանվեր, նույնպես Հայաստանի մեջ, Հոսկրեստանք Հայաստանի մեջ գործ ինչպես ապելի ձավալ է, ժամանակի ընթացքին և մանավանդ երկրաշարժեն վերջ, անկախության վերջ, արդին իր ներդրումները բերելով դարբեր գործերի մեջ։ Ուրեմն դրդին նկարներով և վիդեոներով հարուստ, դրդին նվիրատներով և ցանկերով հարուստ, մեր միության 7 նախակարգերով կանցնի, կրեստանք մեր հիմնադրի նախակարգ Պողոս Բարբաշյան, մինչև մեր այսօրվա նախակարգ Պանոս Սոյանը, և անոնց մեջ կրեստանք այսօրվա մեր միության վիճակը, որ կան մասնաճյուղեր ունինք, որ կան երիտասարդական խմբեր ունինք, դպրոցներ, մշակութային կենտրոններ և այլն, հիմա մի անդրադառնանք անգլերեն հարակում, այս շարժուն կարդեստերով, ինտերակտիվ դրդնած և դարբազատություն։ Արժանտինը վերն է կիշտում հարավրած է։ Ուրեմն, այս ամենը գլան գործակցության վիրան է, այս ամենը գլան թե կաղոտներն ես իրավել գործակցելով, այս ամենը գլան թե սպիրկի և հայրենիքի մեջ գործակցելով, գլան սերունդներու միջև իրավել աշխատելով մանուները մինչև տարեցները, ուրեմն համագործակցության գետն է և մենք հավատանք, որ ադիգա զորություն է բոլորիս համար։ Մեր միջության տեսլականը մնայուն է, հինենի մեր նույնն է, մեր հիմնադիր խումբը ստեղծած է այդ տեսլականը, որը հայրուն հայասքին բարգավաճումն է, հայասքին ինքնությունը վահելն է, բայց անոն դա ինք ձևերն է, որ դարիներոնքացքին փոխված են, քանի որ համայնքները փոխված են, հայության դեղը փոխված է, պայմանները փոխված են, նորարություններ եկած են, ուրեմն թե եվ գմնար տեսլականը նույնը, բայց ձևը փոխվի դարիներոնքացքին։ Գմնանք գլոբալ, ինչպես բանախակայ հիշեց քիչ առաջ, գլոբալ մեր լալը կրգի մեջը և սպյուկը, և հայրենիքը, և Ղարաբաղը անշուշտ Արցախը, գմնանք եկեղեցին շատ մոտ, նոր չէ, որ եկեղեցին շատ մոտ եք այսօր Հայաստանը գումարել է, բայց ամեն մեկ շրջանի մնացած է ադմոդի ուժը։ 60-70 թվականներում եկեղեցին արխիվ պարելով կոնգրեսի բարեկոզականը, փախված սանահինը, կանցարանը, շատ ինեն, որ հինգերորդ կատողիկոսը մեր նախակարգ Պողոս Բարբաշյանին հայտնել է նշանակած է որպես ազգի ներկայացուցիչ, կարեզի քննարկումներով արդեն։ Երիտասարդության վրա, կմնամ մեր գերեզմանոցում միշտ երիտասարդներով վրա, երիտասարդ պատրաստելու վրա, անոնց ամեն տեսակ միջոցներով, տեսնակների օրինակներով, և կմնանք արդիական, ուր որ ենք, կոզած ենք ամենանոր ձևերը հասնելու համար մեր ժողովրդի պլան, որ Հայաստանի մեջ և Սպիրի մեջ, գաբեր օգտագործելով, տեսնակ ինչպես թե համայնքները զանզատ կաշխատին, թե իրարում հետ կապերով կաշխատին, սոմիզի համար կարևոր է, որ այդ բոլորը դանք, հայկանվոր չուր համացան մեկ լավ օրինակն է, ինչպես մեկ դեղ է, 75 երկներում մեջ եղած հայերուգը հասնինք և կտարած ենք հայերան և ինքնությունը և բոլորեսակին դեղենությունը։ Հիմա պիտի բահմը դեսնակ ըստիկ դեմոմը կիրկեն, անի եթե մոտեց, երբ դուք ապիտի գնակ նույնեսնան, իմա ասեմ, որ այս կիրկը ներգայիս գնակ ինտրնետով, բրաուզրով կանար, կամ գնակ ձեր այդադներու վրա ունենար, եթե տարդետը գոծած եք լին, այդադներու վրա մյուս կիրկերում պես, և այս կիրկերը դարբեր լեզուներով ընդանավես ունեն, այս նույն կիրկը իր դուխտե տեսակը, ֆորմատը ունի երեք լեզու արդեն, ֆրանսերեն, անգլերեն և արևմտահայերեն, նույնը հոսակիրներնակ, հիմա անգլերեն ախտե պատրաստ է երկու ադորներում, հայերենը և ֆրանսերեն և սուկամոնալեն են, ֆրանսերեն և բայ մեջ մի լամ չի գրենք, ես կսին պահամնախակահին մեսեջով, երկու հեղինակներում, կիրկի համահեղինակներում կացիներով, մեջ ունի կանշուշ թայմլայններու տեսակները, կսկսին միության սկսած օրեն, երբ երտանք ֆորվարդ, մեր մասնաճյուղերը դարբեր դեղեր, աշխատի գոմերը, Սովետ միության հետ, այն են գործածել Հայաստանի հետ,
ուրեմն ամեն մեկ գլուխը որ դրեցան, դու բաղանար դա տեսակի ռեսուրսները, ունի տեքստը, որ կարող է դատալ, գնաք լսել, նանի եթե եկա ցանոն բանես մեզի. The Allied entry into Aleppo was the prelude to a vast program of humanitarian assistance that eventually involved the city of Cilicia, the area located just east of it. Նիլ ու նյու ռեսուրսները նկարներով են, մեծ մասը մեր կայքոզականի նուբարյան կրատանեն են, երբ մայքիքի մեջը արդեն էին, ֆիլմեր ունինք մեջը տարբեր տեղեր են, ուզես մեկ այդ երկ լոտքի գնացեցնենք, այնի որ կաղապարմուն են, ուզեմ նասկիտ ինչպես սինք մինչեպ ազնայով 40 հեկտա, երկ լոտքի գնացե, որը երկրորդ շրջանը գծածկել է։ Եթե որոշ շրջանը ձեզի գետակա, դրնակ վերջին չարտրով է մենալեսորինք, որ մայր տիկի մեջ չկարասոնք հավեցված մալտիվի դիարդոր է, որ ուծսնեն բարեկոզակերի վիճակը այսօր, դրնակ առաջին պանդին է պարտարիսին, որ ուրեմն այս ուծսնեն դարպետ եսագի մեր ներկայությունները, Գերմանիում մեկ ինչ ունենք, Ամերիկայի մեջ անշուշտ բավականների անցան ունեն, Կանադայի մեջ մեր գետրոնները, մշակութային դպրոցները և այլն։ Թայմլայն ունի գլգիլ աշրջանով անցին թայմլայնով այն մեկ բարեկամով, դա ձոգյա թայմլայնը։ Ինչ կուզես ստեմ ես։ Ուրեմն ներկախտի մեջ մեր մասնակցություն, ինչպես իրեք կարգան պահյուզական տրամիությունը, Հայաստանի հետ գավը միշտ ունեցած 20-ական թվականներում ներկախտին օգտագործած են ինքը, որ բերվոս եկան 40-ական թվականներում և անշուշտ նմանապես վերջը։ Այսինքն ցնեմ մանուկներու բարակային, ինչպես ցինք դա դարիքներու ունինք տանիքներ, այսի մանուկներու ճամբարներն են, որ աշխարհի չորս կողմում մանուկներու ճամբարներ ունինք, ինչպես կենտրոն բարը, կոլոնիզիատականսը և այլն, ունինք ինտերնշիպի պրոգրամներ, որ այս բարակային համալսարանական ուսանողներու ծրագիրներն են, 5 հատ տարբեր ինտերնշիպի պրոգրամ այսօր գոյություն ունի, գնահատականս մասին վերը անգլիներ վիդեոյով ադեսանալ մեխանիզմ Գրնակ ամեն մենք զատ տեսնակ, իվ ասում է չպորով հասցեները կամ ու բիտիտի մեկ ինչ պտնեք եվ ապսակները կտեսնակ նգարները կտիտեք եվ այլան։ Բավական հալուստեր ու կստած մասնակարաշանք։ Ամեն մենք մեջ ասկարջ վիտյոները կտնեգայացեն, թե այդ ծրակիրի ինչ է եմ ինչ կարծեն։ Սեզի ծկեմ, որ սեզի պեսը ծիրել, ծայն ինչ մինք, դա, ոսմի տեսնանք յան պրովեսիոնալները, մեր դսատ ատեստավարժներն են, որ կտալ դա դրի երկիներու մեջ մեր խումբեր գոյուչ են ունի, դուբայեն, լիպանան, Գերմանիա, Վիետնա, Հարավային Ամերիկա, ոսմիք մեր դպրոցները, գենք հետ ծանցմուն իմ դպրոցներու, ինեն պարեկոզային երարաջին որ է դպրոցներ հաստատացել, ուզեջ մի մեծ մանուկներում և էրեսատներում համար, ոս ավետ դպրոցրատրի կնեք եվ այդ դպրոցին մասին դեղեկությունները ստանանք, ուղոզած է մեր online տասակրիրկերը և տասնիկացքները իրենց ուսությունում կատարվ համար, ասոնք ոչ մեր տասական տրոստերն են, գավ տասական տրոստերն են, միշներ շապատորյաներ են, որոնք կշուր համասանի միջոցարվ որոնք պիտի գնաք տեսնալ, եթե ուզեք Apple-ի միջոցավ, այսինքն iWalker-ու միջոցավ դանլոդն է, իսկ եթե ուզեք browser, այսինքն ուղագի գնաք հետ։ Գարճակեմ, որ ABC websites երտան, որ www.abc-agbu.org է, և ուղոն երտալով գնաք տեսնալ այսինքն, ինչպես նաև նախորդներով։ Շնորհակալություն։ Հաղացնել, բայց լիկատասխան
Ամբաճար է, այո, ամբաճար է։ Այս քիրքերը նույնպես նախորդ քիրքերը ամբաճար են։